Դեկտեմբերի 25-ին Քիմիագործ համատիրության բնակիչներին, անապահով ծերերին, Ամանորի նախօրեին իր բարեգործությամբ անակնկալ նվերներով ուրախացրեց Վանաձորի ավագանու անդամ Արկադի Փելեշյանը, ով հավատարիմ մնալով նախընտրական ծրագրերում ամփոփված իր խոստմանը, ականջալուր լինել բնակիչների խնդիրներին, օգնել անապահով ընտանիքներին, ընտրություններից անմիջապես հետո ձեռնամուխ եղավ դրանց իրականացմանը։ Լինելով մարդասեր քաղաքացի, նա փորձում է իր հոգատար վերաբերմունքով երջանկացնել ու ջերմացնել անապահով ծերերին, ովքեր հոգացության կարիք ունեն և շոյվում են յուրաքանչյուր ուրشادիր վերաբերմունքից։ Ծերի ու անապահով ընտանիքների համար տոներին ընդառաջ պատրաստվել էին անակնկալներ, սննդի տեսքով ալյուր, շաքարավազ, հավքիթ ու հյութեր։ Արկադի Փելեշյանի անմիջական աջակցությամբ նվերներ հանձնվեցին նաև Վանաձորի տարբեր համայնքների բնակիչներին։ Հաջորդ կանգառը լինելու է Երևանյան փողոցի հարակից թաղամասում։ Արկադի Փելեշյանին իր խորին շնորհակալությունը հայտնեց Քիմիագործ համատիրության հաշվապահ Մանե Եթիմյանը։ Որպես քիմիագործ համատիրության հաշվապահ շատ շնորհակալություն եմ հայտնում ավականու անդամ Վանաձորի ավականու անդամ Արկադի Փելեշյանին ցուցաբերած մարդկային օգնության համար քիմիագործ համատիրության ծերերին եւ անապահով ընտանիքներին։ Ավականու անդամ Արկադի Փելեշյանին իրենց երախտիքի խոսքը հայտնեցին թղամասի մի շարք բնակիչներ, ովքեր շոյվել ու հուզվել էին նման անակնկալ եւ հոգատար վերաբերմունքից։ Շնորհակալություն եք հայտնում Արկադի Փելեշյանից մեր նոր ավականու, որը մեր համատիրության համար, մեծերի համար արավ այն ամենը, ինչ որ շատ համատիրությունը միգուցե չեն արել, բայց ինքը արավ այն, որ մեր մեծերը բարի ուրախ նոր տարյան են, ցանկանում ենք իր ընտանիքին առողջություն, երկար կյանք եւ նոր բարի տարի իր եւ իր բոլոր հարազատներին։ Շնորհակալություն մեր ավականու անդամ Արկադիին, որ նման միջոցառումներ է կազմակերպել, ոչ մեր ուրախացրել է, ձեր նոր տարին էլ շնորհավոր։ Մեկ շես բաց աշխարհի սերսին չենք լսել, որ սորվա նորը այս ծանր վիճակում մեր ժողորդին բոլորներ աչք առաջանում նմ աղաշտանը մեր հավականու ցուցած գոհին Փելեշյանից եւ նա ցանկանում եմ երկար տարիների կյանք։ Շնորհակալություն ենք հայտնում այս բոլոր կազմակերպիչներին, որ մեր ծերերի նկատմամբ մեծ ուշադրություն են դարձրել։ Այս բանը կազմակերպելու համար ցանկանում ենք իր առողջություն, հաջողություն, երկար կյանք, բալիկներ ջան։ Լավ ենք, միշտ այդպես լավ առողջ ենք, այսպես է միշտ գեղեցիկ հոգով, մարդկով, մարդկային հոգով հանդիպենք, դիմավորենք իրան։ Ձեր տարեկներ շնորհակալ եմ, բալիկներ ջան։ Քրիստինե Մելքսեթյան, Կամոցատուրյան, Լորի հերոստանգերություն։